Aprilie 20-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է Չինաստանի ժողովրդական հանրապետության արտասահմանյան երկրների հետ բարեկամության Չինական ժողովրդական ասոցիացիայի նախագահ Յան Վանմինին։ Պետության ղեկավարը ընդգծել է, որ Ադրբեջան-Չինաստան քաղաքական հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակի վրա և նշել, որ վերջին շրջանում երկու հարաբերություններում մեծ աշխուժացում է նկատվում։ Նախագահ Իլհամ Ալիևը ասել է, որ շատ ակտիվ համատեղ աշխատանք է իրականացվում տրանսպորտի ոլորտում և ընդգծել, որ Ասպյան տրանսպորտային միջանցքը կազմում է միջին-միջանցքի մի մասը։ Պետության ղեկավարը ասել է, որ ներդրումների տեսանկյունից լավ առաջընթաց կա։ Այսպես, չինական ընկերությունները ավելի մեծ սավալով ներդրումներ են կատարում Ադրբեջանում։ Միաժամանակ պետության ղեկավարը ընդգծել է, որ մեր երկրում COP20-ի անցկացման հետ կապված Ադրբեջան-Չինաստան խորհրդակցություններ են անցկացվում։ Նախագահ Իլհամ Ալիևը հայտնել է, որ օրակարգը բավականին ընդարձակ է նաև հումանիտար ոլորտում, և վստահություն է հայտնել, որ Յան Վանմինի այցը մեր երկրը կնպաստի մեր համագործակցության ընդլայնմանը։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար հյուրը մեր պետության ղեկավարին է փոխանցել Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահ Սի Ցզինպինի ողջունդներն ու բարեամաղթանքները։ Նախագահ Իլհամ Ալիևը իր երախտագիտությունն է հայտնել ողջունների համար և խնդրել իր ողջունները փոխանցել Սի Ցզինպինին։ Ընդգծելով, որ Ադրբեջանը Չինաստանի համար շատ կարևոր գործընկեր է, հյուրը նշել է, որ իրենք մեծ նշանակություն են տալիս մեր երկրի հետ համագործակցությանը։ Նա նշել է, որ Ադրբեջան առաջին երկրներից էր, որ առաջակցել է մեկ գոտի մեկ շանապարհ նախաձեռնությանը, և այս առումով վստահություն է հայտնվել, որ Անդրկասպյան միջանցքը կնպաստի այս նախաձեռնության իրականացմանը և Ադրբեջանի տրանսպորտային հանգույցի զարգացմանը։ Յան Վանմինը ընդգծել է, որ իր երկիրը միշտ կաջակցի Ադրբեջանի ինքնիշխանության ու անկախության ու տարածքային ամբողջականության հանդեպ ցուցաբերվող հարգանքին, և վստահություն է հայտնել, որ մեր երկրների միջև փոխվստահությունը մշտական կլինի։ Նշելով Չինաստանի աջակցությունը Ադրբեջանի COP20-ի կազմակերպության գործում, հյուրը վստահություն է հայտնել, որ այս միջոցառումը հաջողությամբ կանցկացվի նախագահ Իլհամ Ալիևի գլխավորությամբ։ Պետության ղեկավարը նշել է, որ Սի Ցզինպինի նախաձեռնած մեկ գոտի մեկ ճանապարհ նախագիծը լիովին աջակցվում է մեր երկրի կողմից, և մենք բոլոր ջանքերը գործադրում ենք, որպեսզի հարևան երկրների շփումների արդյունքում Ադրբեջանի տարածքում այդ նախագիծը իրականացնելու նպատակով ստեղծել տրանսպորտային ենթակառուցվածք։